Հայաստանում նախագահության դատավոր Մակյանի քարտուղարությամբ Խաչատրյանի բոլերին բացատրում եմ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության ուղեկի 90-րդ պատվաստանը բացկարգում դատավորին համացանկի միջնություն ներկայացնում դատավոր պարտավորության բացարկ այդնել, եթե տեղյակի այնպիսի փաստերի կամ հանգամանքների մասին, որ կարող ոչ ամենտաս կացարության դրյան գործով նրա հողոգակության մեջ համացանկի հիմքերի դատավորը կանխատական վերաբերմունքների նոտեսկող անասի կողանցի նրամերկար չի պաշկանի դատավորության դատարանը քննության առնելով ներկայացված միջնորդությունը և լսելով կողմերի կարծիքը որոշումի կայացած
հայերական բարբերդական պետված այն պասնի համակրության ապետանցովում է այն մասին, որ Հորդոր Բազարյանը ծնված մայրը Հալաբալդրասյանը 58-ական համար չի աշխատում, գինին ունի Հալաբալդրասյանը չի աշխատում, տղան այդ Հալաբալդրասյանը ծնվով 22-28-ական, աղջիկը Կերինա Հալաբալդրասյանը ծնվով 62-28-ական, տղան ունի Հալաբալդրասյանը Աջրտը բնութագրի ունի համատրության կողմից տրված, ադրդատարան որդեր ադրդազարան բնութագրին ու մերկաս տարական, ամորդանակարական։ Բնութագրի, ադրդայքի գազարանը ծնդել է 14-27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 
Հատանը որոշում է կայացնում հետաձգել գործի քննությունը մեղադրողին բավարար ժամանակ տրամադրել մեղադրական ճարտարապետի նախապատվաստների հանդես գալու համար։ Գործի քննությունը հետաձգվում է նշանակում է օգոստոսի 17-ին հաջորդ երկուշաբթի օրը ժամը 14:30-ին։ Անիսին է դրոս։ Ունենց կես և գամը 13-ին կարասցն եք, ստովան կարասցն եք, ինանց կես 14-ս, օգոստոսի 17-ին ժամը 17-ին։ Ստեսցուն դատականիս տարը դարում ուղեցին։ Ես է կնդրում ուղկը ունակապրով։ Thank you.